երեկոյան, երբ որ դատախազության կողմից լուրը տարածվեց, իշխանական քարոզիչները եւ միամիտ մարդիկ գրում էին. Սա այն Հայաստանն է, որտեղ ես երազում եմ ապրել, սա այն Հայաստանն է, որտեղ վերջապես դատախազությունը անկախ նրանից ԱԱՑ-ը, ՀԿՑ-ը հարուցեց գործ։ Պարզեցինք ինչու էր հարուցված գործը։ Գործը հարուցվել է բացառապես կանխելու ու խոչընդոտելու համար խորհրդարանի կողմից իր սահմանադրական իրավունքների լիարժեք իրականացումը։ Ինչից եք վախենում, պարոնայք։ Ինչից եք վախենում, երբ որ ափալ-թափալ նիստից մի օր շուտ գիշերը գործ եք հարուցում։ Հերիք չիմ այդ մակարոնեղենը կախեք մեր քաղաքացիների ականջներին։ Խորհրդարանը ունի լիազորություններ, խորհրդարանի գործունեությունից վախենալ պետք չէ, այս հանձնաժողովի աշխատանքը չպետք է լինի քաղաքական, այս հանձնաժողովը պետք է ունենա մի քանի սկզբունք, սկզբունք առաջին, մաքսիմալ թափանցիկություն, առաջարկում եմ բոլոր նիստերը օնլայն հեռարձակել, սկզբունք երկրորդ, չվախենալ անուններից և կանչել բոլորին, ում ուզում եք հարցաքննել, Նիկոլ Փաշինյանից սկսած, վերջացրած Յուրի Խաչատուրովով։ Սկզբում երրորդ, դուք պետք է գտնեք ճշմարտությունը, որքան էլ ծանր այն լինելու անհատների, քաղաքական ուժերի կամ հասարակության համար։ Իսկ քարոզչական հնարքները և շինծու արդարադատության մանիպուլատիվ տեղեկատվական տեխնոլոգիաների արգասիքը մի բերեք խորհրդարան։ Խորհրդարանի իրավաբանները, պատգամավորները գտել են փայլուն ձև, ինչպես շրջանցել ձեր կողմից երեկ դրված այդ արգելքը։ Եվ այդ ձևը կա, և այդ ձևը բովանդակությանը չի խանգարելու, այսքանը։